Թեմսկետկոմը գրում է. Մայիսի 15-ին ժամը 14:05-ին Լոռու մարզային փրկարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնը հազանգ է ստացվել, որ Վանաձոր քաղաքում քաղաքացի է կորել։ Ենթադրվում է, որ ընկել է դեպետ գետը։ Դեպքի վայր են մեկնել ՆԳՆՓՑ մարզային փրկարական վարչության հրշեջ փրկարական ջոկատի օպերատիվ խումբը եւ մարտական հաշվարկներ։ Փրկարարները դեպետ գետի երկայնքով իրականացրել են որոնողական աշխատանքներ։ Մայիսի 17-ին ժամը 14:55-ին փրկարարները Փամբակ գետում հայտնաբերել են քաղաքացի ԵԳ-ի դին ծնված 1966 թվական եւ դուրս բերել գետից։ Հիշեցնենք, մայիսի 15-ին արտակարգ դեպքեր տեղի ունեցել Լոռու մարզում։ Ժամը 16:40-ի սահմաներում ՀՀ ներքին գործերի նախարարության ոստիկանության Լոռու մարզային վարչությունը հազանգ էր ստացվել, որ Վանաձոր Արավերդի ավտոճանապարհին գործող ԵԴՄ ռեստորանային համալիրի աշխատակիցը ժամը 15:30-ի սահմաններում արցել։